τεσσίδους μας πάγουμε σουσέ. Έρασε ρε κρυασί, μην τσοκέσγισε, του τσοκράλι μου ισχαγά, ήμ σιρόβουκά. Լինել քաղաքացի նշանակում է գործել այնպես, ինչպես մտածում ես, եւ ապա խոսել այնպես, ինչպես գործել ես։ Եթե յուրաքանչյուրն անի այն, ինչ կարող է եւ պարտավոր է անել, կյանքը այլ երանգներ կստանա։ Սկսած գործը պետք է ավարտին հասցնել, մեզ շարանգվել է քաղաք, որը նմանը չունի։ Վերջապես քաղաք, որը մերն է, ուրիշ ոչ մեկինը։ Բանաձորը արժեք է, որը կրում ենք մեր սրտերում, որը իր տակ գրկում փայփայել եւ փայփայում է իր զավակներին, ովքեր սկսած գործի շարունակողներն են։ Գործ, որը անմահ է, ինչպես անմահ է քաղաքը։ Քաղաքը կենթանի է իր մարդկանցով, քաղաքը շնչում է, ունի իր պահանջներն ու մարտահրավերները, եւ յուրաքանչյուր վանաձորցի կամա թե ակամա մասնակից է վանաձորը շենացնելու գործին, որը սկսել են 3 այսօրվա համար եւ շարունակում ենք այսօր գալիքի համար։ Վանաձորցի լինելը հպարտությունից զատ նաեւ պատասխանատվություն է անցյալի ու ապագայի առջեւ։ Վանաձորը ոչ թե աշխարհի ամենալավ քաղաքն է, այլ իմ քաղաքն է, որտեղ ես պետք է ինձ վրա դրված պատականությունները, որ նախնիները թողել են, ես պետք է շարունակեմ։ Սրյան Ղամբարյանը ծնվել է Կիրովականում, ծառայողի ընտանիքում։ Դպրոցն ավարտելուց հետո սովորել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի Կիրովականի մասնաճյուղի մեխանիկա-մեքենաշինական ֆակուլտետում։ Ծառայել է խորհրդային բանակում։ 1978-ից 86 թվականները աշխատել է ավտոգենմաշ գործարանում, սկզբում որպես տեխնիկ, այնուհետև ճարտարագետ կոնստրուկտոր։ 86-ից 93 թվականները Մետաքս ընկերությունում որպես ճարտարագետ, այնուհետև արտադրամասի պետ։ 93-ին տեղափոխվել է Պասպուրական ընկերություն որպես մատակարարման և առաքման բաժնի պետ, հետո փոխտնօրեն, իսկ 94 թվականի նոյեմբերից տնօրեն։ 1996 թվականի սեպտեմբերից Պասպուրական բաց բաժնետիրական ընկերության նախագահն է։ Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի վաստակավոր մարզիչ է։ 1997 թվականից Լոռու մարզի բռնցքամարտի և շախմատի ֆեդերացիաների նախագահի տեղակալն է։ 99-ից Եվրոպայի բռնցքամարտի մրցավարական ասոցիացիայի անդամ է։ 2002 թվականից աշխարհի բռնցքամարտի մրցավարական ասոցիացիայի անդամ։ 2005 թվականին Բուդապեշտում ճանաչվել է Եվրոպայի բռնցքամարտի պատանեկան առաջնության լավագույն մրցավար։ Մասնակցել է բռնցքամարտի բազմաթիվ միջազգային մրցաշարերի, սաներից շատերն այսօր բռնցքամարտի չեմպիոններ են և մրցանակակիրներ։ 2002 թվականից Վանաձորի Արաքս համատիրության նախագահն է, 2004 թվականին դարձել է Հայաստանի ավագանիների ասոցիացիա հասարակական գազմագերպության խորհրդի անդամ։ Տեղական ինքնակառավարման մարմինների ստեղծման 15-ամյա Հովելյանի կապակցությամբ պարգևատրվել է ազգային ժողովի նախագահի պատվոգրով։ 2009 թվականից Ուժային եռամարտի ֆեդերացիայի նախագահն է, Աբելյանի անվան դրամատիկականի գեղարվեստական խորհրդի անդամ է, 24-րդ դպրոցի կառավարման խորհրդի նախագահը։ Սերյան Ղամբարյանը բացի այն, որ զբաղվում է գործարարությամբ և ստեղծում աշխատատեղեր վանաձորցիների համար, ակտիվ է նաև հասարակական կյանքում։ 1999 թվականից Վանաձոր համայնքի ավականու անդամ է, վանաձորցիների վստահության համար Ղամբարյանը մշտապես շնորհակալ է եղել, քաղաքի զարգացման համար մի շարք կարևոր նախագծերի հեղինակ է։ Ղամբարյանի կարծիքով Վանաձորի առաջընթացի հիմքում պետք է դնել աշխատատեղերի ստեղծումը, եթե վանաձորցին մնա հայրենի քաղաքում, ինչպես վանաձորցու, այնպես էլ վանաձորի սիրտը երբեք չի դադարի բավախել։ Ես կցանկանամ, որ աշխատատեղեր շատ լինեն։ Երկրորդը, մարդկանց այդ մինիմում պահանջները կարողանանք մենք բավարարենք։ Վանաձորը սրտում պետք է ապրել ու ստեղծագործել սիրո քաղաքում, ուժն ու եռանդը ծառայեցնել քաղաքի զարգացմանն ու առաջընթացին։ Սերյան Ղամբարյան վանաձորցու սերը քաղաքի հանդեպ ուժգին է, որքան նրա սաների հարվածը բռնցքամարտում։ Ղամբարյանը սերունդներին մշտապես սովորեցրել է հանուն վանաձորի հարվածելու արվեստը, երբ ամբողջ քաղաքը սպասում է հաղթանակի, նույնն է թե պայքարում է ողջ վանաձորը, հաղթանակն անխուսափելի է։ Շատ սպորտային
միջոցառումների եմ մասնակցել եւ Արտասանում եւ ԽՍՀՄ տարածքներում։ Բայց երբ որ ես հիշում եմ, ասենք այս անդառներում ոնց եմ պարապել, ասենք դա ինձ համար ամենահարազատն է։ Եվ մինչեւ այսօր ես ասենք զբաղվում եմ ասենք սպորտով, բայց դա ինձ համար հենց ասենք այդ վանադորը ասենք այս սարերն, այս գեղեցկությունը։ Նույնք որպես տարածքային առումով վանաձորը չի զուչում ոչ մի արտասահմանյան քաղաքի։ Ապագա, ապա տեսնում է